Te-a vorbit. Ești ce sirun tăneri unec, Lili. E spata lo că gipsa cartona, te despe. Ai zora, ai nici harțele stalis. Mă-ți care Lili îndrea pata scane imană. Rihai, gnostec, îți gațec de zici pe zer tane. Bați duc tane et canutelic funec. Ai simt un pomo. De vor mașa nirea zga inci pe zirea tană. Ei, nu fi scocanți, ba mașa inci ce gberel. Uși nerești ce pateți, Lili. Ezi gali să asuma. Ha? Eков. А! Ваша Маша пришла. Галя Джур вам принесла и чипсы. Привет. Опять мерз. У Маша комот мой. Подписся. Я засканем вот чес сгум, бац де ели. Тун, а я скусом а футбол, вся. Аменг. Вонс, футбол ек наелу. Ничи ты ураке сес кан Галя Джур чипс пере. А, лав дензе формата век хакнем. На. Բայց ես ինձ վրա փոքր ա։ Նի, մենք չէր ուզում։ Խոհակով մեկա ֆորմա չկա Մաշա, ասենց փաթաթի վրա դիպր թե դրոշ է, էլի սենց, ուհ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 
Դաշը մի հատ է, երկու հատ։ Լի, իսկ բոլերը լամինատա թե պարկետ։ Այ, Զորա, զզվծիր, թող ֆուտբոլ նայենք, հա։ Երեխեք, իսկ ովքեր են խաղում։ Նա էլի լիսենց ասեն, որ դու հասկանաս, կապույտներն ու կարմիրները։ Եսա նայեք Մբապես ինչ անելու։ Եղեք սկսվեց։ Հա, չո, սկսվեց, գնացինք։ Սուդյա, նննը, Սուդյա, նննը։ Իլի խաղը նորա սկսվե, ինչ Սուդյա։ Հա, բայց գիտեմ տենց է բոնարում։ Օլե, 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 Ֆրանսիա, Ֆրանսիա, այո։ Մերսի։ Աղջիկ ջան, ես ոնց ես գոռում, բա որ հարևանների խանգար ես տոման։ Չէ, Զորա, մի հանգստացեք, մեր հարևանները բարձր ձեների սովոր են։ Մենք 90 րոպե ենք նայել։ Հա, 15 րոպե էլ պերերիվ։ Ա, բայց 15 րոպեն քիչ է էլի պերերիվի համար, 15 րոպեվա մեջ հազիվ հասկանան ինչ են պատվիրելու։ Մաշա, այս հիմացած պերերիվը չի։ Դու ինչ գիտես իմ իմացածը որն է, այ անկունայինի դրոշակ։ Եթեք ես ներվեր չունեմ, փոխեք սերիալը նայեմ, էլի։ Բարև, Զարա, Ֆրանսիան է խաղում, ինչ սերիալ։ Զարա, եթե ուզում ես սերիալ նայես, մեր կուխնյավի մեջ տելևիզոր կա, կարաս գնաս ընդեղ նայես։ Ձեր հետ է մի թեթև մի բան պատրաստելի, կբերես կուտենք։ Հա, էլի, մի թեթև խաշլամա, թեթև տոլմա։ Շտոնգո։ Նոշ։ Նենց գոռացիր Տոմա, ինձ թվաց քեզ կպավ։ Հա, իրան է կպավ։ Չես լսում, գոռում են շտանգա։ Լի, բայց դու քանի կավել մետլախով ա խփել։ Զարա, սպանեցիր, դու հանդիս ֆուտբոլ նայենք։ Վայ, դերախեք ինչ անեմ, ես էլ ֆուտբոլ չեմ սիրում, մի բանից պիտի շփվեմ ձեր հետ, թե չէ։ Զարա, եթե չես ուզում կուխնյայել գնաս, կարաս բարձանաս մեր սպայնյա, մեր սպայնյայում էլ ձելևիզոր ունենք, բայց զվուկը միչ կիչ կցածրացնես, ընկերս կնացա էլի։ Նոց լիլի, հիմա ընկերը սպայնյայում կնացա։ Հա, բայց հանգիստ է, ինքը Երեխեք, ասում ինչ հավես կներ չէ գնայինք բոլորով քաթար ընդեղից խաղեր ընայինք, ախ։ Հա, երեխեք, նենց հավես կլնիր գնայինք քաթար, վարձով տուն վերցնեինք, պիվա բանարնեինք, նստեինք ֆուտբոլ նայինք։ Այո։ Հա, ինչ է դզեց։ Ինչ եղավ Տոմա։ 11 մետրանոց։ Մետրանոց։ Լիլի, ֆուտբոլ եք նայում, ոչ թե քո իմացած կինոներից։
Gone Luiza's stechliner mi kichir arkatsayin. Hele spasek zangem iran eli. Zange. Alo? Luizjan, privet, zer gortsi tegi Zarana. Ha, shat urakh em Zara jan. Yo, es inch vayratsakam es Luiza. De urakh em zenet leselu hamar. Lurjas asum. Ha, urakh em vor menak zenet em lesum, voch te demkt em tesnum. Ay tarakh. Brav Luiz verchatru. Աղջիկներով հավաքվել են, կարող ա գաս։ Ինչ եք անում որ։ Ֆուտբոլ ենք նայում։ Բայց ինչի ֆուտբոլ։ Դե ձեր վախթելը չէր ստեղծվել եւ օֆն։ Շատ սրամիտ է Զարա։ Իսկ որտեղ եք նայում։ Լսի Լիլիեն տանն ենք, այն Պելեի նվիրած մայկեքից ճունես հակե արի էլի։ Չէ, չեմ կարագամ, Հայաստանում չեմ։ Եա, բա ուր ես։ Քաթարում եմ։ Քրիս, գնացել ես Քաթարի ստադիոնից ֆուտբոլին հետևում ես։ Չէ, մի երկու բան կառնեմ, հետ եմ գալու։ Լավ, Լուիս, հաջող։ Հաջող։ Երեխեք, կարող ա չարենցի զանգենք, ա։ Այ, երեխեք, ես զանգեց չարենցին, ինքը ասեց մի քիչ ուշոտ կգամ։ Մի քիչ ուշոտ, երբ հեսա խաղը պրծնում ա։ Հա, ասեց խաղը պրծնե, պրծնի, դրանք թող ծրվեն, կգամ։ Լավ է, ծառում լինի։ Բարի երեկո, բարի գալուստ ամենածից աղալու ակում։ Բարի գալուստ գլուխ գովանների ակում։ Բարի գալուստ Women's Club։ Բոյի գարկեստրա և Հովի կարշակյան բարձր ծափարում ենք մեր երաժիշտերին, շնորհակալություն մեր տրամադրությունը միշտ բարձրություն պահելու համար, մոտավորապես 10,000 կիլոմետր բարձրության վրա, Հով ջան, մերսի շատ, ասենք առաջ. Իսկ այժմ բեմ արթակը տրամադրում ենք նրանց, ովքեր դիտել են ֆուտբոլի աշխարհի առաջնության բոլոր հանդիպումները և արդեն հասկացել են խաղի կանոնները։ Ստորիզեջ դեպեմ արթակում, Պոնչ Զիրոյան, Սոնա Թոմազարա, գնացինք! Բարի գալուստ, բարի գալուստ, բարի գալուստ Women's Club, ոնց է տրամադրությունը դալիճում։ Այ, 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 այս ապետ, ապրեք, շատ լավա։ Ուրեմ չչարաշայելով ձեզ համբերությունը, առաջին շրընդալից հումորը, իմ իջալուս դա կֆուր չի, պատկերացրեք փողոցում։ Այ, բարև, բարև, ոնց ես? Հովա։ Չի հիշեցիր? Ինչը? Ասպեն բարև։ Բարև։ Ոնց ես? Հովա։ Չի հիշեցիր? Բարև։ Նոր եմ բարև եմ, բարև։
ինչ։ Ո՞նց ես։ Չախ։ Չհիշեցիր։ Չէ։ Այ։ 10 օր առաջ մոտս էիր։ Անժո դու ես։ Արմեն։ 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 Արմեն, Արմեն։ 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 Ազգանունը։ Հովանիսյան։ Արմեն Հովա։ Արմեն Հովանիսյան։ Հա։ Ոխ, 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 Շնորհակալություն, շնորհակալություն, հաջորդ ստորին պատկերացրեք ոստիկանը շենքում։ Դապ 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 բարև, ես Արտուրենց բնակարաննա։ Հա, Արտուրը տաննա։ Էլի, էլի այդ քալագյոզը դանագով մարդա խփե։ Գորսա ուրուկը լոխանցած տարի մեր տակի արևան սուրոյի բուգը բացես, փախավ Կրասնոդա, էլի էլ ապուշ լագոտը կերավ մեր կյանքը, թորսա անունովս էլ դրել են Վասիլիս, բայց ապուշ լագոտը դանակով էլի մարդախը չէ էշը։ Հասկացա, բռնաբարություն, բռնաբարելա, անցած անգամ էլ մեր տակի արևան Սուսանի թորը, 20-ամյակին տորթախառը դրախք։ Էլի բռնաբարելա էտի մեկին, այն անգամ է բռնաբարեց, փախավ Ֆրանս, փախավ կյանքներս կերավ ցավեր։ Չէ, Նարկոտիկ, նարկոտիկ, դա քիմիկ ընկերներ ունի, պատվալում հաստատ բաց է սարքել, մեջ-մեջ են արել, վրան 20% ծախում է։ Դա նո էտի սաղորը, սաղորը Telegram-ում է, էտի ես գիտեմ։ Դա նո մտրու է կարվում է, ես գիտեմ, էտի երեքը վախից է անասուն լակում։ Չէ։ Հասկացա։ Գողություն, իհարկե գողություն, իմ մորս ավախտ կար, գողցավ, տարավանձնեց լոմբարդ, ուշկիքով բանով փողերը վերցեց, պապու վրա մի կոպեկ, գողացով, էնի սաղ շենքը, մի օր քեֆ են կազմակերպես շենքով, սաղ կնանիքի սունկենքը սրպեց, թորս, գողությունը չէ արել, ասա գողությունը արել։ Չէ, ցավը տանեմ, ուղղակի գարաժից դեմը ավտոն փակել է, ասի ավտոն գա քաշի։ Բայց ոնց որ մեկը գող կա ստանել։ Magic people, photo people. Հարենք բոյինգ օրկեստրային, բարձր, մերսի, որ դուք տակ հարսանիքիս ասել են, ձրի նվագելու են, չէ, ասեցամ, չէ, բարա փոխ է մոտը։ Հաջոր ստորին պատկերացրեք ամենահոգատար շտապոգնության աշխատակցուհին։ Արա ինչ է լավար այդ շտապոգնությունը, հորը սարը։ Բարև ձեզ։ Բարև ցավը տնգում, ինչ եք ուշանում։ Հա, դե գիտեք, էլի սաղ քաղաքը խցանում նրա, հազար ներողություն, հազար ներողություն, հն, ինչ ա եղել, ասեք, հնը տեսնեմ։ Ուրեմն մամանը ամաններն էր լվանում, տնց վատացավ, ընկավ գետին, տուն է այսօր հյուրեր պտի գա, այն ցավը տանը, ուղակի մաման, որ այդ ամանները լվում էր, ասենց վատացավ, ընկավ լեկեր, ցավը տանը։ Բա ուր ա Մամա Սպանիայում է։ Չէ, ամանները ուր ա, բերեք շուտ նվան, հյուրեր են սա։ Պատկերացրեք ընտանիքում։ Քրին։
Ինգրին, պապան է ավտով կշմ, Շնորհակալություն եւ մեր վերջին ստորին պատկերացեք համալսարանում ուրիշ մտքերով դասախոսը։ Բարև ձեզ երեխիք։ Բարև ձեզ։ Դամարա։ Այո։ Տեսնենք ոնց ես դու այսօրվա քննությանը պատրաստվել, գիտեմ, որ դժվար թե գերազանց լինի, բայց մի հնար կգտնենք։ Չէ։ Պատրաստվել ես այսօրվա քննությանը։ Այո, այո, ես բոլոր տոմսերը սովորել եմ, բոլոր դասերին հաճախել եմ, ոչ մի լեկցիա բաց չեմ թողել, բայց որ ես պատրաստ եմ։ Այսինքն ուզում ես ասես, որ այսօր դու պատրաստ ես քննությանը գերազան։ Այո, ցանկացած տոմս կարող եմ քաշել եւ պատասխանել։ Ой, քարոջկա բա։ Սոնա ջան, իս դու հաստատ քնության այնքան էլ լավ պատրաստված չես լինի, չէ՞ աղջիկ ջան։ Չէ, պատրաստվել եմ, ամբողջ գիշեր սովորել եմ, բոլոր տոմսերը անգիր գիտեմ։ Ինչ ջան, դու էլ գիտես։ Հա, հա։ Գերազանց։ Հա, գերազանց։ Կարող ես թեթև մի երկու տառ չգիտես։ Չէ, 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 բոլոր տառերը գիտեմ, բոլոր տոմսերը անգիր գիտեմ։ Հենց հիմա կարամ պատասխանեմ բոլոր տոմսերին։ Ոայ, քորա։ Զարա, իս դու լավ ես սովորել քո քննությունը։ Այո, դահաբար, լավ, բոլոր տոմսերը սովորել եմ, գերազանց լիարժեք տիրապետում։ Ինչ գերազանց վիճակը, կարող ես այժմ մի էջ միամիտ չի եղել, չես քսերոքս արել։ Բացառվում է։ Միաթ գնանք քսերոքս անենք, հա։ Բացառվում է, ես պատրաստ վիճակում եմ, պատրաստ եմ։ Օրես ինչ թարս եղավ, մնացինք սենց գժված։ Լավ, չկա, չկա, են ձեր կուրսի վատ սովորող Արամին կանչեք։ Արամ! Շնորհակալություն, շնորհակալություն, որ դիտեք։ Արի լավ, արի ոչ առաջի անգամա, ոչ վերջի։ Լավ, ասա։ Շնորհակալություն, բեմ ստորիզեշն էլ հուսով ենք ձեր տրամադրությունը ինչ-որ չապով բարձրացրեցինք, հաղորդումը շարունակվում է, մերսի շատ։ Women's Club-ում կրկին եկել է ստենդափի ժամանակը, բեմը հարթակում է Բոնին։ Բարև ձեզ, բարև ձեզ, ո՞նց եք։ Ուրեմն իմ նախորդ ստենդափը TikTok-ի մասին էր, ով ատեսի մատ ուզում եմ։ Ուրեմն ես TikTok-ի մասին ստենդափ էի արել ու մի մարդուի անդրադարձավ վիդեոյով։ Իր անունը Վալոդ է, հայտնի TikToker։
ու իրան դուր չի եկել իմ արածը ու ինքը վիդեո է նկարել իմ մասին։ Մի հատ ուզում եմ նայեք։ Ուզում եմ անդրադառնամ ես վերջին իրադարձություններին, ոնց որ թե հետ է մնացել։ Մեր պարոն Բոնի վերջի ելույթների մասին եմ ուզում խոսամ։ Այս նախանձությունը այնքան մեծ է, այնքան շատ է, կայնելա կոկորդի, չես կարող կուլպաս։ Հերվից եք ուզում Վալոդին հարվածներ հասցնեք, արա մեկա չեք կարա, չի ստացվելու։ Ասեմ, որ ինքը ծաղիկ մեջ չփուշ, իսկ դու բանի, Վալոդից մի քիչ զգուշ, ինձ բռնվի, հանկարծեք ոմում սկլաբի, բեմից չչապալախվես միամիտ, գոտս ջազ։ Ընդհանրապես, երբ որ մարդը ընկնում է հիվանդանոց, մանակալի ամենալավ մասնակետին, երբ որ ավտոյի հետ պրոբլեմ ունենում, մանակալի էլի ամենալավ մասնակետին, հիմա ես TikTok-ում ունեմ պրոբլեմ, ում դիմեմ, ով այդ TikTok-ի հետ լուծողը հարց ուզում հասկանամ, ինձ թվում է պետքա TikTok-ագետ լինի Հայաստանում, TikTok-աբան, դաժե կարա Հայաստանում լինի արդեն TikTok-ի ինստիտուտ, որ ընդունելությունը գիտեք ոնց պիտի լինի, որ վարձ ես պատրաստվել ես քննությանը, համոզ չեմ պատրաստել, կուրիկիտա կատի, կուրիկիտա, վսյո ընդունված ես, այդ ենց պիտի լինի։ Ու ես ես վիդյոն, որ տեսացի կոմենտները բացեմ, տնամ ինչեր են գրում, 800 քանի հատ կոմենտ կար, ասում եմ ես ինչա կատարվում, ու բայց դա ամենատարօրինակ կոմենտը, ուրա, Մայքլ Ջեքսոնի անունով ու նկարով մեկը, գրել է Վալոդ պապի դուխով հետը տենք։ Այս TikTok-ը այնքան աբսուրդ է, որ ես իրոք հավատում եմ, որ ես Մայքլ Ջեքսոնն ա գրել։ Ու դա հարց ա ում համար վախենալու, ինձ թե Վալոդ պապի, որ Մայքլ Ջեքսոնը իր հետ ա։ Ես որ ես վիդյոն տեսա, մտածում եմ շատ դուր չի եկել, ինքս ինձ լուրջ ա տրամադրված, իրոք ճղայնացել ա, բան, բայց թերթեցի մյուս վիդյոն ու մյուս վիդյոն էս ա։ Ու ես լուրջ համ ես սկսեցի վախենալ, որ ասում եմ, բա որ ինքը ինձ սկսի հետևել, ու ես մի օր ցից իրիկունով մտնում եմ պատժեստ, ու իրա ձենա, ու ես դուրս ա գալի դեմս ցից խանչալով։ Ու մյուս վիդյոն, ինքը ցես շատ վիդյոներ ունի, մյուս վիդյոն, մի հատ նայեք, հեսա։ Օչնոմ բալմենդեն դանդին, նվավանդի, նվավանդին, նվավանդին, Ոնց որ դիջեին մոտիկացած խմած մարդը լինի, որ երգ ա ուզում։ Ախպերս մի հատ այն երգը դե ոչնաբազնդի։ Կամ այդ ի՞նչ ասում ինձ, ասենք, որ ասում ա փշոտ ծաղիկ մեջը փուշ, բոնի ինձնից զգուշ։ Ես ոնց պատասխանեմ իրան, ասենք, մի հատ փչակ մեջը մեղով, Վալոդ պապի ինձնից հեռու։ Կարմիր օպել տակը կատու, Վալոդ պապի ինձնից յանտու։ Ես պետք է պատասխանեմ իրանք լեզվով, բայց ես լուրջ իրա դեմ ոչ մի բան չունեմ։ Ես ու ամենախնդրանքը գիտեք որն է, որ ես իրա գցած վիդեոն իմ ստենդափի դիտումներից շատ դիտում ունի։ YouTube-ում իմ ստենդափը հավաքել է 250,000 դիտում, իրանը 500,000 էս վիդեոն, որ ինձ կտնում է։ Բայց ես լուրջ իրա դեմ ոչ մի բան չունեմ, թող ինքը ոտը գազին հասնի լուսին, հետո Մարս, Պլուտոն, ասես ախտի եզերքը գրավի։ Ու TikTok-ում ուրեմն կան ուրիշ բաներ էլ, ես որ ասես այս դեպքերը եղավ, ես սկսեցի շատ խորանալ, ուրեմն TikTok-ում կա բաթլ։ Ով գիտի բաթլը ինչ ա։ Քիչ մարդ գիտի, ուրեմն բացատրեմ ինչ ա։ Երկու հոգի մտնում են ուղիղ եթեր, ու նվերներ են ուզում, նվերները, որ ստանան, ով շատ նվեր ստացավ, կրում ա ինչ որ ասես միջ։ Ու մի հատ տղու, երեք, ես վերջերս տեսել եմ արցունքներ աշկերին, ասես կարմար, ասես ամ ծաղիկ ուղակեք, ծաղիկ, ծաղիկ ուղակեք, ծաղիկ ուղակեք, ծաղիկ, ասես ով կպատկերացնեմ, որ կյանքը նենց կդասավորի, որ տղեն արցունքներ աշկերին կասի ծաղիկ ուղարկեք, ծաղիկ ուղարկեք։ Լուրջ, ասենք, աղջիկս գիտեն ծաղիկ չի ուզում, աղջիկը ցինց է, որ բանով ա ուզում, էլի որ նամյոք ա ուզում, ասենք սիրուն ծաղիկա, տղուն մի դեպքում պետի ծաղիկ ուղարկեն, եթե տղեն էլ չկա։ Մեկն էլ ասում ա առյուծ ուղարկեք, առյուծ, առյուծ ուղարկեք, ոչ որ ցիրկի տնօրենի լայվն ա ես, առյուծ ուղարկեք, ասում ա Հայաստանում մի հոգի կար ասի արյուծ ուղարկեք ու արյուծ ուղարկեք։
Mi-a dat el tăgăcar, urmăm mătul meu ughiri ete, uet navel neri dima, tăs mers zuem jartum galchize, tăs miciu garkek, alurem lăsum galchiz. Pi bare mutum, o încă dranis pogașcat. Ies ce gide, lurge tăgăn, tăs mers amisem ire cau chorsa vrazer dram așcatun am dranu. Pat căs mers et tăgăn, gna așchik uzelu. Nu xuski hele at așchka. Tăgăjan, așcatum mers ha, încă nestan, amisem ici chorsa vrazer. Ma lăzet, încă s așcatum, te zuem jartum galchiz. Գտալու բիբարը մտում, ալու եմ լսում աշկերիս, ու այդ մարդեն որ, ալա բայց խեմ ես 20 տարի առավոտ շուտ հելում գնում տաքսի քշելու, գնի գնեմ այդ ալուր բեր։ Մի հատ էլ բանք ես աղջիկի մոտ եմ տեսել էտի, ուրեմն, այն որ մի հատ աղջիկ էր, ուրեմն լայվ եմ մտա, ասում է, երեխեք, լավ, ես գնացի բգը, իսկ ինչ կարճ խոսալու ձև, այն որ գրելուց էլ են աղջիկ, տենց, բարի գիշերին, ասում է, բգը, գնել, խզը, ինչ կարճ Սա գիտի՞ ինչ կարճ խոսալու ձև է, ինչ այդ աղջիկը որ մտնում է տուն։ Հրաց աղջիկ ջան, ուր էիր, Ինչ աղջիկ ջան։ Պապ դերը խիքետ գնացել ենք մոլ, մի քիչ ձգձգվեց, անուշիկի ոտն է ոլորվեց։ Ձեր այդ բոնիներ, Եվս մեկ անգամ ծափարենք Բոնին, շնորհակալություն։ Տեսնենք ուր կհասնի Բոնի և Վալոդ պապի վեճը։ Դրանից լավ հոգ չի գալիս, ես ոնց զգում եմ։ Եվ անդրադառնանք մեր հյուրերին։ Այո, այսօր ունենք կրկին լավ հյուրեր, տաղանդավոր հյուրեր, պատվավոր հյուրեր, որոնց հետ պարտադիր պետք է շփվենք։ Եվ այսօր Women's Club-ի հյուրն է բազմաթիվ նախագծերի պրոդյուսեր Սոֆիա Ղուլյանը, մեր բարձր ծափարությունները։ Բարի երեկո։ Ահա, ներկայացնեմ ու շփվենք։ Բազմաթիվ վորակյալ տեսահոլովակների հեղինակ Ժոր Մելոյանը, սիրելի բարեկամներ, ռեժիսոր։ Եվ սիրված ու տաղանդավոր դերասանուհի Էվա Խաչատրյանը, մեր բարձր ծափարությունները և ողջույնները ձեզ։ Այո, Սոֆիա, բարի երեկո։ Մեզ մոտ է, գիտենք, որ լավ նորություններով, խնդրում ենք մի քիչ պատմել, ինչ է մեզ սպասվում։ Ես անչափ ուրախ եմ, որ այսօր այստեղ տեղի կունենա իմ նոր պրոյեկտի առաջին տեսահոլովակի պրեմիերան։ Ինչու անչափ ուրախ եմ, որ հենց այստեղ, որտեղ խմբի երկու անդամը, խումբը բաղկացած է երեք սիրուն տաղանդավոր մարդկանցից, երկուսը հենց ձեր Women's Club-ից են։ Եվ ովքեր են այդ երկու սիրունները։ Մաշան և Զարան, երրորդն էլ Էվանա, կողքը սիրուն նստած, փոխանցեմ։ Էվա ջան, բարև ձեզ։ Ողջույն, շատ սիրուն եք նախ։ Ես գնացի։ Ուրախ եմ։ Ինձ այսքանը հերիքեր ես։ Որ այստեղ եմ, առաջին անգամ եմ իդեպ այստեղ, չնայած որ բոլորը իմ ընկերներն են, ովքեր որ բեմում են։ Այդպես, հուսամ այսօր կհանձնենք ձեր դատին մեր տեսահոլովակը, հուսամ որ լավ կընդունեք։ Լավ, ես ուզում եմ իմանալ մտահղացումը ոնց ծնվեց, ով կպատասխանի իմ հարցին, ինչ մեր պակաս։ Մաշայից, ով ինձ իր կարծիքը ասեց, որ ուզում ասենց բանա մտացել, իմ հետ ատեսնում է ճանապարը, մենք արդեն համագործակցել էինք Մաշայի հետ, ու ես մտացեցի մի շապատ, հասկացա, որ մեր շոու բիզնեսում պակաս են այդ վարգույները, Մոսկվայից վերադարձա Երևան, ու սկսեցինք աշխատել այդ նախագծով։ Մեր շոու բիզնեսում հիմա կարելի ասել խմբեր չկան, ես սենց որ նայում եմ, նույն եթե չհաշվենք ռեպի ուղղվածությունը, չկան խմբեր, որտով ինձ թվում է յոնա չեն գնում իրար այդ պրոստը, մի տեսահոլովակից հետո։ Այ շատ կարևոր դիտողություն էր, կարևոր դիտողություն էր, ես իրանց մարդ տեսակը առաջին հերթին ուշադրություն դարձրեցի ու հասկացա, որ մենք կարող ենք իրար հետ երեքով, արդեն չորսով չէ, կան չորսը, իմ հետ չորսը, կարող ենք շփվել, դա շատ կարևոր է, ես չեմ սիրում աղջիկների հետ աշխատել, դեվ մազ, մեյքափ, շոր, տրամադրության հետ տարբեր բաներ։ Շատ ծիծաղելու է, որ այդ ամեն ինչը դուք ինձ եք ասում։ Իմ սաղ պրոյեկտները տղաներ են, դրա համար էսի առաջին փորձս է, ես կարծում եմ կստացվի։ Լավ, Մաշան զանգահարեց, եղավ այդ համագործակցությունը, հետո ինչպես եղավ, որ երկի ընտրությունը,
տեսահոլվակ նկարել եմ, մի փոքր ռեժիսորի ընտրությունը պարզ է, Ժոր Մելոյանը իրականում շատ տաղանդավոր ռեժիսոր է, բարեկամներ, եթե չգիտեիք, խնդրում եմ ծափարեք, ողջունենք, ես առաջարկում տեսահոլովակը վերջապես դիտենք, այնուհետև մի փոքր էլ շփվենք ու անցնենք առաջ, լավ։ Լինում է չի լինում մի սիրուն տատի, իսկ տատիկ ուներ մի պապիկ, և նրանք ունեին երեք աղջիկ, և շատ հորդիկներ, և այսօր նրանում է նրանց համատեղ կյանքի 50-րդ տարին։ Եվս մեկ անգամ բարձր ծափարենք մեր ընկերներին, իսկապես դրական միջքերով լցված շատ հետաքրքիր գունավոր տեսահոլովակ է ստացվել։ Այո, այս երգ, այս խումբը գույն կտա մեր շոու բիզնեսին։ Եվ ուզում եմ տեղեկացնեմ, որ հենց հաղորդումից հետո իմ պաշտոնական YouTube ալիքում, Սոֆիա Ղուլյան, կարող եք դիտել մեր նոր տեսահոլովակը, Տատի Պապի, Բիգուդի։ Ընտի, Սոֆիա Ղուլյան, Ժոր Մելոյան, Եվա Խաչատրյան, Զարա, Մաշա, Բիգուդի խումբ, տատիկներ ձեզ տեսնեմ։ Women's Club-ի հյուրն է հերթական անգամ, արդեն 5-րդ կամ 6-րդ անգամ, եթե ես չեմ սխալվում, Big Projects ընկերությունը, որը զբաղվում է ցուցահանդեսների կազմակերպմամբ Հայաստանում։ Բարի երեկո, ձեզ շատ ուրախ ենք ձեզ կրկին տեսնել մեզ մոտ։ Բարի երեկո, մեզ եւս շատ հաճելի, ինչպես միշտ։ Մենք այս անգամ էլ քանի օր այստեղ ենք, նշանակում է ունենք շատ հրաշալի ցուցահանդես առաջիկայում։ Այս թվականի դեկտեմբերի 23-ից 27-ը Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում կկայանա Big Christmas Market with Coca-Cola 2023 խոշոր ցուցահանդես տոնավաճառը, որը Հայաստանում կազմակերպվող ամանորյա տոնավաճառներից ամենամեծն է, ինչու, որովհետև ունի 250-ից ավել մասնակից բիզնեսների տեսքով։ Այս տարի ավելի շատ են, քան նախորդ տարի։ Ոչ, այս տարի ավելի քիչ են, քան նախորդ տարի։ Նախորդ տարի 360 բիզնես են ներկայացել մեկ հարկի տակ, բայց մենք մի քիչ ավելի որակական հատկանիշներին ենք առաջնահերթություն տվել այս անգամ, եւ այս անգամ ներկայացած են հիմնականում հայկական արտադրության ապրանքներ եւ ծառայություններ, կան նաեւ միջազգային խոշոր բրենդեր, եւ հատկանշական փաստն այն է, որ բոլոր ընկերությունները, որոնք ամանորյա պրոդուկտներ են ներկայացնում, ներկանալու են հատուկ առաջ հարկով կամ զեղչով։ Միջոցառման մուտքն անվճար է քաղաքացիների համար, աշխատելու ենք ամեն օր 12-ից մինչև 23:00, ժամերը այս անգամ երկարել են, նախորդ տարի մինչև 8-ն էինք, այս տարի մինչև 23:00, որովհետև նախորդ տարի մարդկանց մի կերպ էինք հանում համալիրից, շատ ֆանտաստիկ 5, այո, օրեր են մեզ սպասվում, պիտի նշեմ, որ միջոցառման հիմնական գործընկերը Coca-Cola-ն է, և ամանորյա հրաշքը մեզ հետ կլինի այդ օրերին, գլխավոր գործընկերը Galaxy Group-ն է, և գլխավոր հովանավորը Origin Market-ը, և հովանավորը ID Plus-ը։ Եվ այս բոլոր ընկերությունների հետ համատեղ մենք ներկայացնում ենք շատ ֆանտաստիկ ապրանքներ և ծառայություններ, ամենալավ բրենդերը Հայաստան գործնություն ծավալող մեզ հետ են, և մենք անհամբեր սպասելու ենք բոլորին։ Ամենակարևոր բանը, մենք շատ հոգատար ենք առհասարակ, և մտածում ենք մեր այցելուների մասին ևս, և այդ բոլոր օրերին հրապարակից մինչև համալիր անվճար ավտոբուսներ են լինելու, և մարդիկ կարող են անվճար այդ ավտոբուսներով գալ համալիր, գալ ողջ ընտանիքով, և բացի գնումները շատ լավ ժամանակ։ Այո, հիմնական շեշտը գնումները չէ։ Այո, մենք ունենք Սանտայի ամենամեծ տունը, որտեղ կարող են գալ, նկարվել, ունենք հրաշալի ֆոտոզոնաներ ամանորյա, և առհասարակ ժամանցային կտորի մասին շատ լրջեն մտածել ենք ու աշխատել ենք այդ ուղությամբ։ Մենեջերին եթե հետևեն Big Christmas Market Instagram-ում և Facebook-ում, բոլոր մանրամասները կան, և մեզ համար շատ կարևոր է քաղաքի այս մեծ տոներին, հա, այսպես որ արդեն սկսել ենք ամբողջ դեկտեմբեր ամիսը եզրափակել Big Christmas Market-ով, և եկող տարին սկսել շատ ավելի պայծառ և ուրախ տրամադրությամբ։ Ուղղակի ընտիր է, մի հատ էլ օրերը նշենք։ Դեկտեմբերի 23, 24, 25, 26, 27, այսինքն ուրբաթից մինչև 3 շաբթի, 12:00-ից 23:00 Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիր, մուտքն ազատ է, անվճար է։ Վերջ, մարդիկ կարող են գալ 0-ից իրենց ամանորի առևտուրը անեն, և
հեռան։ Այո, խնայել գումար, անցկացնել հրաշալի ժամանակ եւ նաեւ ընկերներով ժամանցի վայրը շատ լավ։ Գիտեք ինչպես է, կարող եք գալ ողջ օրը եւ այնտեղ նաեւ սնունդ կա, ամեն ինչը կա, այսինքն պետք չէ դուրս գալ, գնալ տուն եւ հետ վերադառնալ։ Ամեն ինչը մեկ վայրում 5 ֆանտաստիկ օրեր, եթե Համլետն ավելացնելու բան ունի։ Համլետ ջան, գոնե բարև ենք քեզ։ Ուզում եմ բարև եմ գոնե իսկականից։ Բարև Համլետ ջան։ Ինչպես ես։ Հիանալի եմ, անավանդ որ Դիանան ամբողջ չի ասեց, ոչ մի ուշադիր լսում է, ասում է լավ, այս մեկը բաստող, այս մեկը լրացրեց, այս մեկը բաստող լրացրեց, չէ։ Դիանան այսօր փայլում էր, հիանալի էր ինչպես միշտ։ Այո։ Ես խորհուրդ կտամ միա Դիանային բարձր ծափարենք։ Իսկ դուք մենք հիմա բացի այցելուներից գործընկերներին էլ ենք դիմում։ Այո, օրինակ մեզ մոտ գալիս են։ Այո, այո։ Չէ, եթե մասնակիցների տաղավարների մասն է խոսքը գնում, ոչ, քանի որ մենք այս տարի հունիսից սկսել ենք աշխատանքները, մեզ մոտ 3-4 ամսում տեղերը լրացան ու մենք սկսեցինք կազմակերպչական աշխատանքները, դրա համար ովքեր որ ուզում են մասնակցեն, կարող են այս տարի դիմել մյուս տարվա համար։ Big Projects ընկերություններ, Women's Club-ի հյուրը, համեցեք Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիր ձեր տոնական գնումները կատարելու եւ ուղղակի լավ ու ֆանտաստիկ ժամանակ անցկացնելու։ Թեյը դա անգլիական բրենդը ներկայացնում է հատուկ Հայաստանի համար մշակված հայկական թեյերի կոլեկցիան։ Տեսականին բաղկացած է ուրցնանա, չիչխան դեղց և անտառային հատապտուղներ բուրգաձև փաթեթներից։ Թեյերում օգտագործվում է միայն բնական հումք, ալպիական գոտում աճող ուրցնանա և արարատյան դաշտավայրում աճող չորացված մրգեր և հատապտուղներ։ Թեյը դա, ջերմացրեք ձմեռային երեկոները, թեյը դա թեյերի բազմահամ հավաքածուով։ Ուշադրություն, Mobile Center, նոր տարի, նոր նվերներ։ Ամանորին Mobile Center-ից գնիր ցանկացած սմարթֆոն կամ պլանշետ և ստացիր Pro կարգի Mobile Center անլար ականջակալը նվեր։ Պատվերներ կարող եք ամրագրել նաև առցանց mobilecenter.am կամ զանգահարել 015-70-00-00 հեռախոսահամարով։ Mobile Center, բջջային հեռախոսների և աքսեսուարների խանութների ամենամեծ ցանցը Հայաստանում։ Չարեն զգացել ես, որ յուրաքանչյուր նկարահանման օր մեր այս գողտրիկ անկյունը կահավորվում է նորովի վեգահոմի կողմից։ Այո, Լուիզա, ասեմ ավելին, ասելով վեգա, արդեն հասկանում ենք ոչ միայն էլեկտրոնիկա և կենցաղային տեխնիկա, այլ նաև վեգահոմ ձևաչափը։ Այլ կերպ ասած, վեգահոմ, ապրիր հարմար։ Լուիզա, իսկ դու հոմ պարթիներին ծանոթ ես։ Հոմ պարթիներին, այսինքն որ երիտասարդներով հավաքվում են ինչ-որ մեկի տանը ու պարթի են անում։ Հա։ Հա, ծանոթ եմ, ինչի, ուզում ես գնաս։ Չէ, ես այդ տարիքից վաղուց արդեն դուրս եմ եկել, արդեն մի քանի տարուց իմ տղեն կգնա տենց պարթիների։ Հա, ես միշտ մտածել եմ, օրինակ ճիշտ է երեխային արգելել գնա պարթի, թե ընդհակառակը խրախուսել։ Մեր հաջորդ համարի հերոսներին էլ է այդ հարցը տանջում Լուիզա, դրա համար իրենք որոշել են իրանց աղջիկա հետևից գնան պարթի ու տեսնենք ինչ է ստացվում այդ ամենից։ Բեմը արտակում է Women's Club-ի մեծամասնությունը։ Հա, հաստատ ես տունա, չես լսում երաշտությունը տղկա, ծղկա, տղկա, ծղկա, տղկա, հաստատ ես տունա։ Հմի մեր երեխեն հաստատ ստեղ, հա։ Հա, աղջի, մեր աղջիկը հաստատ ներսում է, լսի, բայց հաստատ մեզ ես չեն ճանաչի, չէ։ Այ տղա չէ, ես ջայլացը գառնիկ ջոսկի ես չեմ ճանաչում, չէ։ Բայց դու էլ ես ջայլացը, ասում եմ կարող ա մեր հին օրերը հիշենք, գնանք են մոնումենտի չորտովի կալիսոյի վրա մի հատ Հարայ։ Այդ չորտը հումորները քող հետո։ Լսի, հաստատ չենք ասկացի, չէ՞, որ մենք ճահել չենք։ Չէ, չէ, աղջի, հեսա կմտնենք, կտենանք էս մեր աղջիկը ոնց է իրան պահում էս դիսկաթեկաներում, բանում, հոչի խմմմմ, էլի։ Այդ տղա, տեսա՞ս սխալվեցի, դիսկաթեկա չի, պարտի, պարտի։ Հա, պարտի, արա, պարտի, ի՞նչ դիսկաթեկա, բանը, ճիշտ ես ասում, բայց բանը,
արխային եղի։ Ես բան եմ արել, մտել եմ ես Facebook, Facebook-ները, սա այնտեղ մի երկու հատ կլուբի անունը մտածել, ներսը կասեմ նախ կջոգեմ, որ մենք Ջուդի մեջ ենք։ Սուդի, Ռուդ, մու մրդո, մու մուդի, մուդի, մուդի մեջ ենք։ Սյո։ Ռեխ, տեղ, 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 չկպ, տեղ, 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 Ժալո։ Այո։ Թույն ներս, ներս, ներս են գալիս։ Հոպ, միրապե, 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 մեր հոմ պարդի մուտքը խմիչքները վա բերել եք։ Իհարկե, տնական թթի արա։ Թույն։ Զաննայ ձետքի։ Երեխ եք հյուրեր ունեն։ Բարև, հայ, հայ։ Ասիս պասես ակգտնեք, հույ, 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 բարև, բարև, բարձեք ժուկներ, լավ պարկ աստո, մի քիչ առավոտները չոքերը սա ցավում, չէ, բարև, երեք պարթի ենք, չոքաց էսի պարում էր, հասկացա, դեկեք ծանոթանանք, ես ծոպուշտ եմ, նակա, Շատ հաճելի եմ առուշես։ Գարն, գարն, գարի։ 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 Շատ հաճելի ունի է գարի։ Բայց դուք որ կլուբներ եք գնում տժալու, դուք առաջ անգամ եմ տերնում սենց տեղեր։ Մենք, մենք շատ տժացող ենք, ընդհանուր առմամբ։ Գնում ենք Twister կլուբ, Twister կլուբ ենք գնում։ Դուք էլ եք մեր անկական, ամի մեղն եմ լսիք, սպասի միատ զանգ եմ Էդվրդին էլ է։ Էդվրդ, զանգ է։ Կեսա, հալո, Էդվրդ, պրիվետ, ինչ կա, կյանք, լսի, ձեր կլուբ շուշուտ են եք ես, մարդիկ ասմ են ձեր կլուբ գալիս են, կարող է իմանաս ովքեր են, ինչ, անունը Ճանաչում ես, գժոտ տիպո։ Հա։ Իս փոխանց եմ կոգովից։ Լավ։ Ույ։ Ասենք ասես, որ փոխանց եմ տժանց եմ։ Ուտ, ուտ։ Հաշեն տոմարա։ Ուտ, ուտ։ Բանյոր բրո։ Բարև բրո։ Ո՞նց եք։ Լավ յու։ Լավ, ես անգերու սասեմ մեզ խմիչ բերի բրո։ Աստատ։ Սինա մեզ երկու հատ լոնգ։ Ահա, այդ հալոմը բերմ այդ չան։ Լոնգ, ասեց լոնգ, առաշկես ես սրանք սաղ են նրանից է, առաշկես։ Սինա, աղպեր, ես ընկերու սանունը ծինա չելի, մենք ենք ասում ծինա, հորը սրև անունը ծովինարա, այլ ալեք ծովինարա, ես ապտեր։ Հելո, վելքմ տո ավր պարտի, խմերը։ Անգերույսը ծանութացեք, լավ ծիտա, չէ բրո։ Միչ ես անում բրո։ Գլխի ճանջ եր կանի աղպեր ջեր։ Ոչ ինչ հաղթը լավ, արի մոտը զլը ծիտըս, իմ ծիտ արեսով ես դու բուպ, բուպ։ Աղպեր ոնձ են դոշուտ էլ աճանջ կայն էլ մի բարկյանք։ Այո, այո, երեխեք, ես չեք խմում ծիտիկն է։ Չէ, խմում է, դոս չեք խմում, ասի չեք խմի։ Միչե վերջ, միչե վերջ, թույն, ապրեք։ Ոյ, միրոպ է, երեխեք, մյուզիկը ստոպ, ստոպ, պապասա զանգում, սպաս եք, միրոպ է, լրջում։ Ալո, հապապ, հածով ընձ տաննենք։ Հա, քնություններ ենք պատրաստվում, հա, անգլերենը, ես։ Անգլերեն բատրֆլայ թիթերներ, չէ։ Հա, սիրտ, հա, պապ, հա, թիթեր, լավ, պաչում եմ, պակա, հա, հա, ապրես։
Cookie music! Music! Ayo! Ես ար ոնց որը խապես! Ես ձեր մեզ! Ոյ քուր! Հավիսան, հել է մի հատ ոյս զանգի տինյան կիշկանի։ Իշտ ես ասում, զանգ եմ աղջկը, բաս ես ակտենը, ես ակտենը։ Հալան անջատ է ռուպոցը չի նեղանա, որ անջատ է։ Արես իս կան ճաչկա բրեց, ճաչկա բրեց, կշի, կշի, բրեց ապճան ճավակում, այդ կաղացացի։ Հուլետ է լէ բրո, հուլետ է լէ բրո, դու գուլետ ենք անում բրո, այդ։ Ես հետ մի ոպ է պապանասանքում անջատ է նյուսիքը, անջատ է Տղա ջան, ուր ես, էլի փարթի մարթի ես։ Չէ, պապ ջան, երեխեքը 10 ենք անում։ Հաստատ։ Դե նա հա, իմացել եմ առանցից փարթի մարթի ես գնացել կնեղանամ, արա։ Նեղան, պապան ջան։ Դե ես իշտում եմ թվիստեր, պրծնեքի չեք է։ Պապան ջան, հոգի բրուսը։ Երեխե ջան, հա։ Այս էր պարտի երբ ապրծնելու։ Եա, ես չեկաց արդեն ուզում է գնակ ծիտիկն է։ Չանք առակը, յուվ։ Ուղակ է, հետաքրքիր են հարցրեց էլի։ Կա։ Մինչև երեք։ Ոնց միսը ժամը երեքը սեք չասկացա։ Իտքան սուտ։ Չէ, ժամը չէ, մինչև իրեք հոգի խմած չտապալվի։ Դե դավաց է խմենք, հլը խմենք, մի հատ խմենք, լսեք, ախչը խմենք, խմենք, ես իս ձև ենք պարում, լսի։ Շատ թույն պարում ենք, ուժեղ պարում ենք, նայ, հով, հով, նայ, ես կոշումա, ես կոշումա սալերի խա։ Ես իս ձև ենք պարում, ենք որ դանխնի է։ Ի, կնիք լարի, նայ, ոնց ենք պարում, բրատ մեն։ Հանը քոքի։ Գնաս։ Ասալին, ասալին կողմից քեզ նումար! Ախպեր ես նվեն ես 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 Ախպեր, բա ես ում տուննա, որս ես հապրտում եք? Ես եմ են անուլիք ես տուննա, ախպեր, հակվ է ավիրում ենք. Հասկացա, բրո! Անցած անգամ են գերուս տուն, ախպեր, ծինային տունն ենք ես օրը կցե։ Լուրջ ես ասում, բրո! Ինչ Մի 20-որ առաջ ախպեր տնեցի գնացել էին դաչա, հավքվը տունը ավիրել էին։ Ինչա խոսում։ Ախպեր չտիտեն է, սինայ հոլումոր սենյակը, սարքել ենք մեր սենյակը։ Ոյ ես դու բրո, արջի։ Այդ հախջո, ես մեր տան մասին է խոսում։ Աղջի, բա որ ախպեմ ես զուքան տեշեմ ավիրել, սաղ սերանք են արեմ, Բրո, դրույդ, շատ, շատ, բա չես ուզում տում գնաս։ Եա, գնաս ու միջան է, միջան ես տաշում ենք։ Կնես, առավոտը դասի չես։ Եա, մեկա որ գնապ դու չեմ կանալու խնեմ, պապաս դեն սա խրրծում չեմ կան խնեմ։ Այս հատոնից ահավոր խրրծում ա։ Դու ինչ գիտես։ Դե ու հերը չի խրրստում, տուն չի կա, որ հերը չի խրրստում։ Ժողովուրդ, հելը միրապես տոպ, ծիտիկներ։ Ինչ է պատահել։ Խմիչկը պրծավ, հող են կծվում գնանք խմիչկ առնելու, արեխեք, չի էրիք ես քանը։ Արեխեք, ուպս, իմ մոտ փող չկա, նո։ Ի, առավոտ կեզ հերը 10,000 չտավես, բրո։ Հա, իմ պապան էլ առավոտ 10,000 դրամ տվեց, որ ես տժամ այսօր։ Հա, միրապը, ստե թթի առաղ ունենք։ Հավայ, ձե թթու վրումա, թթու վրումա։ Չգիտեմ, բայց միա զոն է սալ, էլի սալով։ Այդ առան սալ, ծիտիկ։ Անոր ճանոր։ Որ ես ձիտ շոք ասել ես։ Սացի առա պարտի, սացի առա պարտի, սացի առա պարտի, սացի առա, սացի առա։ Հրոսի չսակ է, բրո։
Էսի, ժակետ. Քանի րոպե, ստոպ հլը, ես ջոգեցի, դու հաստատ ռեկրո պարտիների ես, չէ գնում, դրա համար ես սենց, Ես ես վերխը տեսել եմ միտը, ծինա, եսի պապայդ մամայդ սենյակ որ գնացել եմ, եսի չենք տեսես նարդ պապատ չեր ակնում սարդ։ Հալե մի վարկան, այս պապայս վերխնա։ Չէ, չէ, ես ինձը։ Պապ! Ովա։ Այս ինչ հա կատարվում։ Ել։ Ով է մտեք։ Այս ինչ խայտարը կարեցիք ինձ, վայ մամա ջան։ Դու մեզ խայտարաշի ծովինար, ես իչերի մեջ ես լակոտ։ Ես կես էլ է տունը կասեմ, էլ է գնացեք տույն ես տունը կասեմ։ Գնացեք տուն ես տունը կասեմ։ Այուն առաջ, խատը Ավարտվեց Women's Club-ի հերթական լավ հաղորդումը եւ մենք պետք է շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Zara խանութների ցանցին, իդեմս Retail Group Armenia ընկերության։ Իդեպ արդեն հասանելի է նաեւ Zara Online հարթակը։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրային մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար, շնորհակալություն Meline գեղեցկության սրային մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար մանավանդ այսօր։ Ես շնորհակալություն Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գավաջանին։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց ժամը 21:00-ին Շանթի եթերում։